10 տարի առաջ մի քամոտ օր իմ Լոս Անջելեսի տանը դոկտոր Աղբաբյանի, պարոն Վարդգես Բարսամի եւ դոկտոր Հարություն Արմենյանի հետ հանդիպման ընթացքում Հայաստանի ամերիկյան համալսարանի գործունեության մասին մեր զրույցի ժամանակ ծագեց մեկ նոր գաղափար՝ Հայաստանի գյուղական համայնքներում գործարարության ծրագրերի ստեղծման հետ կապված։ Դոկտոր Արմենյանի օգնությամբ, ինչպես նաև Հայաստանի ամերիկյան համալսարանի աշխատակազմի եւ հոգաբարձուների խորհրդի աջակցությամբ, ձևավորվեցին ծրագրի գործադիր խորհրդի հիմնական կառույցներն ու անձնակազմը։ Այդ ժամանակ է, երբ ես որոշեցի Հայաստանի գյուղական գործարարությունը խրախուսելու համար ֆինանսավորում տրամադրել ծրագրին, հաջողության հիմքում դնելով ուսումնական վերապատրաստումն ու ծրագրերի վերահսկումը։ Այսօր Հայաստանի ամերիկյան համալսարանի Թրբանջյան գյուղական համայնքների զարգացման ծրագիրը ստեղծել է 350-ից ավել բիզնես ձեռնարկություններ իրենց վերապատրաստման, մոնիթորինգի և ուսուցման կենտրոնների հետ մեկտեղ։ Դոկտոր Արմենյանի փորձառու կառավարման, ինչպես նաև գործադիր խորհրդի, համալսարանի հոգաբարձուների խորհրդի և նախագահ դոկտոր Արմեն Տեր-Գյուրեղյանի կարևոր աջակցության շնորհիվ։ Շարունակելով դրական քայլերի թվարկումը նշեմ, որ այս տարի 2017 թվականին Հայաստանի ամերիկյան համալսարանի գյուղական համայնքների զարգացման ծրագիրը Հայաստանի ամերիկյան համալսարանի Թրբանջյան հանրային առողջության ամբիոնի համագործակցությամբ մեկնարկել է գործարարները առողջապահության ոլորտում ծրագիրը։ Ծրագրի այս ընդլայնումը նպատակ ունի օգնել առողջապահության ոլորտի մասնագետներին երկրի հեռավոր շրջաններում անհատական առողջապահական սպասարկում զարգացնելու նորագույն տեխնոլոգիաները և ծառայությունները Հայաստանի գյուղական համայնքների բնակչությանը ներկայացնելով։ Հիմնականում սա ուսումնական ծրագիր է։ Մեր շարունակական ուսուցման դասընթացների կենտրոնի միջոցով գյուղերից եկած մասնակիցներին դասընթացներ են տրվում, մանավանդ բիզնեսի, նրանց պատրաստում են, որպեսի իրենք իրենց մտքերը որպես բիզնես պլան պատրաստեն։ Ձեռներեցներն իրենց գաղափարներով դիմում են ամերիկյան համասանի մարզային գրասենյակներ։ Իրատեսական գաղափարներ ունեցողներին հրավիրում ենք մասնակցելու մեկամսյա դասընթացների։ Այդ ընթացքում նրանք իրենց մտքերը զարգացնում են և բիզնես ծրագրեր կազմում։ Ամերիկյան համասանի մասնագետները նրանց օգնում են ծրագրերն այնպես կազմել, որ դրանք ընդունելի լինեն համագործակցող կոմերցիոն բանկի համար։ Անձնաժողովի կողմից հավանության արժանացած ծրագրերը երաշխավորվում են ֆինանսավորման։ Այնուհետև բանկը ստուգում է շահառուի վարկունակությունը և դրական արդյունքի դեպքում տրամադրում արտոնյալ վարկ առանց գրավի և տարեկան ընդամենը 6% տոկոսադրույքով։ Ներկայացված ծրագրերից իմս շահեց, ունենք իշխան տեսակի ձուկ, ունենք կարպ սազան տեսակի ձուկ, հիմնադրամը տրամադրում է գումարը և հետևական են լինում։ Շատ կարևոր է, որ գումարը չվերցնես, օգտագործես այլ նպատակների համար։ Մոտ 6 ամսվա ընթացքում բան եղավ գումարի ֆինանսավորումը 3 փուլով, վերջացնելու պես արդեն սկսեցի ավելի մեծ խմբեր ընդունել։ Հզորությունը հասնում է մոտ 60-ից 70 զբոսաշրջիկի միանգամից կարողանում են ընդունել։ Դիմել ենք 7-8 տարի առաջ։ Պետք էր մեզ լրացուցիչ նոր սարքավորումներ սկզբնական շրջանի համար, հումքը ստացել եմ այդ Թրբանջյան հիմնադրամի գումարներով ու սկսել եմ աշխատել։ Ինչ տիպիկ աշխատանք կլինել էր փայտի հետ կապված, կարող եմ կատարել այդ սարքավորումների միջոցով։ Մեր դեղական ղեկավարները կհետապնդեն այս գործունեությունը ամեն մեկ շերտին առաջ, ամեն 6 ամիսը դարին անգամ մկոնե, թե գործը գնդանա խորհրդատվական մոտեցումներով պետք եղած օժանդակությունը դալողանալ։ Մենք պարբերաբար այցելում ենք շահառուին և հետևում ենք ինչպես է ստեղծվում բիզնեսը, արդյոք շրջական միջավայրի համար տվյալ բիզնեսը ռիսկեր չի ներկայացնում։ Դեն իրան գալիս նայում են ընթացքին, ամենասկզբից մինչև ծրագրին մասնակցելը, մինչև հաստատել է դիմումը, որ գրեցի, եկան իրանք նկարեցին ինչ էր այդ զրոյական վիճակը։ Սկսած գաղապարից, սկսած մտքերից մարդիկ ուղղորդում են շատ կիրթ անձնակազմ, է շատ պրոֆեսիոնալ։ Առավելություն է տրվում հատկապես այն ծրագրերին, որոնք ավելի մեծ թվով աշխատատեղեր են ստեղծում, կարող են թողնել համակարգային ազդեցություն ու պարունակում են որոշակի նորարարական բաղադրիչ։ Եվ կկաչարենք, որ վերադառնա մեզ մոտ 1 տարի, 2 տարի վերջ և ներկայանա նոր ծրագրով։
Սա իմ արդեն երրորդ բիզնեսն է, առաջի ծրագրը եղել է մտերային խանութի ընդլայնում, վերանորոգում, երրորդ ծրագրով ավտոլվացման կետ են բացել։ Մենք պատրաստ ենք որևէ մեկ ծրագիր օժանդակելու, որ քյուղի մեջ սկսի, որովհետև քյուղը արմատն է մեր ժողովուրդի, եթե այդ արմատները չորնան, հայ ժողովուրդը կվերածվի այսպես թափառաշրջիկ ժողովուրդի։ Ընտրելուց, երկար մտածելուց հետո կանգնեցինք հենց այն շինությունը նախկինում ինչ աշխատել էր, հեղուկ պառելիքի դա վերագործարկելու, բայց ավելի նոր մոդեռնիզացված ձևով կողքը 24 ժամյա խանութ, դիմեցինք Թերպանջան գյուղական ամայքների զարգացման ծրագրին։ Գաղափարի երևի 80-90% արդեն իրականացված է, վերջին շտիխներն են մնում, որ սկսենք արդեն ծավալել մեր գործունեությունը։ Ինքան իրանք մաչեր, ինքան պարզ էին բացատրում, որ բիզնեսից հեռու մարդներ, որ ընդհանրապես գաղափար չունի բիզնեսի մասին, կարող էր հանգիստ բիզնես ծրագիր գրել և ցածր տոկոսով ատրվում այդ վարկը։ 2010 թվականին ես ու հայրս մտածեցինք մեր ձեռքով պատրաստել ինկուբատոր, 15 թվականին հասցրել էինք 5000 հատի, բայց չունեինք շինություն, որպեսզի ավելի շատ ազնեինք։ Դիմեցի թրթմանջան կենտրոնին և վարկը վերցնելով ես կառուցեցի այս գոմը և նպատակ ունեմ հասցնելու արդեն 15000 հատի։ Սովորել ենք, թե ինչպես մտնել շուկա, ոնց գրավել հաճախորդներին։ Դրսևորվում է մի հետաքրքիր պատասխանատվություն համագործակցության և շարունները սկսում են համագործակցել իրար հետ։ Իմ այս սրճանի սեղանատորները մեր հետ մասնակից տղաներից մեկն է սարքել, ինքը Արփիից է։ Այդ մարդը, որ լավ գործունեություն ունի և մեծ է անոնց տիվը մեր ծրագրին, այլևս ոչ թե կմտածի ինքը արդաքախտի երթալու, այլ նաև ինքը գործի Հայաստանի մեջ և իր ապրանքն է, որ գարդահանե։ Այս ամեն արումը նրա համար, որ մեր սերունդները մնան մեր հողին, մեր ջրին, պահեն այս երկիրը։ Չեմ գնա դուրս, որովհետև ես այստեղ իմ երկրում էլ կարող եմ ես իմ գործը կատարել։ Ահագին բան սովորեցի բիզնեսի այդ ղեկավարման բնագավառում։ Միշտ որ երազելեմ ունենալ սեփականը։ Շատ լավ ծրագիր է, Թրպանջանի ծրագիր, շատ ժողովրդի համար էլ իսկական։ Այսպեսով համասարանի գիտելիքները, համասարանի մասնագիտությունը բիզնեսի մեջ փոխանցվում է գյուղացիների։ Մենք հավատում ենք, որ կրթության աջակցությունը Հայաստանի զարգացման հաջողության հիմնական բաղադրիչն է։ Աջակցություն տրամադրելով շարունակական կրթությանը և կանանց համար հնարավորությունների ընդլայնմանը ու զորացմանը, մենք միասին կարող ենք առաջ տանել ծրագրի հիմնական սկզբունքը, որն է բիզնես ձեռնարկությունը պետք է արժեք ներկայացնի իր համայնքին, այլապես տվյալ բիզնեսը պարզապես արժեք չունի։